գավաթակիր Գյումրիի Շիրակը առաջին անգամ պատմության մեջ դուրս եկավ Եվրոլիգայի որակավորման երկրորդ փուլ։ Սեփական հարկի տակ ընդունելով Մոնտենեգրոյի փոխ-չեմպիոն Ռուդարին։ Ոչ ոքի 1-1 հաշիվը բավարար էր, որ Շիրակը որակավորման երկրորդ փուլ անցնի, քանի որ առաջին արտակ նախաղում այս նույն թիմին 1-0 հաշվով հաղթել է։ Գյումրիի քաղաքային մարզադաշտում իսկական տոնախմբություն էր, երկրպագուների մեծ թիմ էր եկել Շիրակին աջակցելու համար։ Ված ուն տարի Շիրակի խաղը նայեք, չկանք նայելու։ Երկրպագուեք։ Ենե ուշեղ։ Մոլի երկրպագուեք։ Այո։ Եվ ինչ կասեք, ոնց է խաղում։ 2-1 Շիրակը կկարեմ։ Կանխատեսում եք երկրը։ Այո։ 3-1, ոչ թե 2-1։ Լավ ասենք գրեց, հետո։ Հետո մյուս փուլն է կկարեմ, դե մեր անունն է էլի։ Այսօր քաղաքը ֆուտբոլով է ապրում։ Այո։ Իսկան գյուղեցիներ հավաքվել են, որ անպայման տոնեն Շիրակի հաղթանակը, դա իհարկե Գյումրիի ամբողջ մեր ազգապնակության հաղթանակը կլինի, որովհետև եթե չեմ սխալվում, առաջի անգամ հաղթելու դեպքում Շիրակը առաջ փուլից անցնում է երկրորդ փուլ, իսկ դա արդեն 1 քայլ առաջ ընթաց է մեր ֆուտբոլում, եթե խոսում են մասին, որ Շիրակը կամաց-կամաց կգտնի իրեն տեղը, ինչպես նախկինում եղել է մեր հանրապետության լավագույն ֆուտբոլային թիմերից մեկը։ Եվ ասեմ, այս տարի մեր հանրապետության չեմպիոնը Շիրակն է, 99%-ով, Շիրակ հուպտուր։ Հանդիպման հաշիվը բացվեց 12-րդ րոպեին, Շիրակի պաշտպան Հրայր Նիկոյանը գրավեց սեփական դարպասը, սակայն 2 րոպե անց գյումրեցիները հավասարեցրին հաշիվը։ Շիրակի պատասխան գնդակը 14-րդ րոպեին խփեց սենեգալցի հարձակվող Դամե Դիոպը։ Այդպես ոչ ոքի 1-1 հաշվով էլ ավարտեց հանդիպումը, Շիրակն անցավ որակավորման երկրորդ փուլ։ Խաղը ավարտից հետո լրագրողների հետ ճեպազրույցում Մոնտենեգրոն ներկայացնող Ռուդարի գլխավոր մարզիչ Նիկոլայ Ռակոևիչը Շիրակի հետ խաղի մասին ասաց. Փորձեցինք սխալների ուղում կատարել այսօր առաջին խաղի համեմատությամբ։ Տեսականորեն մենք պատրաստ էինք, որ այսօր հաղթելու ենք։ Առաջին խփած գոլից հետո մենք նույնիսկ համոզված էինք, որ կարող ենք հաղթել, սակայն Շիրակի խփած երկրորդ գոլն ամեն ինչ որոշեց։ Երկու խաղերը տեսնելով կարող ենք ասել, որ Շիրակն ավելի լավ թիմ է, քան Ռուդարը։ Շիրակն արժանի էր հաղթանակի և հաջորդ փուլում հանդես գալու։ Իսկ Շիրակի գլխավոր մարզիչ Վարդան Բիճախչյանը Շիրակի հաջողությունը պատմական որակեց։ Շիրակ թիմը հարուստ պատմություն ունի, 9 անգամ մասնակցել էր տարբեր եվրոպական խաղերի և Չեմպիոն լիգայում էր հանդես եկել, և Եվրոլիգայում էր հանդես եկել, և Ինտերտոտոյի գավաթի խաղարկությունում էր հանդես եկել, այն ժամանակ էլ ունեինք հնարավորություններ անցնելու հաջորդ փուլ, բայց չստացվեց, ու այսօր 10-րդ փորձից մեզ մոտ ստացվեց, բնականաբար շատ կարևոր։ Եվրոլիգայի որակավորման 2 խաղում Շիրակից գոլի հեղինակներ դարձան սենեգալցի լեգիոներները։ Նախտրուց ենք սեփական հարկի տակ խաղում գոլի հեղինակ դարձած հարձակվող Դամե Դիոպի հետ։ Լավ խաղ ցուցադրեցինք մեր պաշտպանությունը, գիտակցում ենք, որ հաջորդ խաղն ավելի դժվար է լինելու։ Խաղի ողջ ընթացքում Շիրակի երկրպագունները սպասում ու ինչ-որ տեղ պահանջում էին, որ սենեգալցի կիսապաշտպան Նի Լամին Յորոն էլ գոլ խփի Ռուդարի հետ, արտագնահանդիպան ժամանակ միակ գոլի հեղինակը դարձավ։ Գոլային մի քանի պահեր եղան, բայց նրան այդպես էլ չհաջողվեց գոլ խփել։ Այս անգամ իմ բախտը չբերեց, բայց իմ համերգրացին Դամը խփեց։ Այս անգամ չստացվեց, հաջորդ անգամ Իսրայելում կկրենք։ Իմ կարծիքով Աստուք ամոք էր, որ մեզ այսօր հաղթանակ տրվեց որակավորման փուլն անցնելու համար։ Եվրոպայի լիգայի որակավորման երկրորդ փուլում Շիրակի մրցակիցը կլինի Իսրայելը ներկայացնող Բնե Եհուդա ակումբը։ Առաջին հանդիպումը կկայանա հունիսի 19-ին Իսրայելում։